Աշխատանքային այցով Լոռու մարզում էր Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը։ Նախարարը նախ մարզի ղեկավար Արթուր Նալբանդյանի ուղեկցությամբ այցելեց Վարդաբլուր համայնք, որտեղ և ծանոթացավ կառավարության կողմից աջակցության ծրագրով գյուղացիներին տրամադրված ցորենի սերմացուի վերադարձնելության աշխատանքներին, հետևեց նաև ցորենի զտման, ախտահանման և պարկավորման աշխատանքներին։ Գյուղնախարարը եղավ նաև Տաշիրի տարածաշրջանում, այցելեց տարածաշրջանի Պանրի արտադրամաս, ծանոթացավ արտադրության պայմաններին։ Աշխատանքային այցի շրջանակներում Սերգո Կարապետյանը եղավ նաև մարզկենտրոնում, որտեղ և հանդիպեց համայնքների ղեկավարների և ֆերմերների հետ, խոսեց ոլորտում առկախնդիրների մասին, քննարկվեցին դրանց լուծման ուղիները։ Այս մարզը մեր հանրապետության լավագույն մարզերից մեկն է և իրեն տնտեսական ցուցանիշներով և ազգաբնակչությամբ և ընդհանրապես բնությամբ և ամեն ինչով։ Այսօր մենք եղանք Տաշիրի տարածաշրջանում և այնտեղ շատ լավ, ուրեմն մեզ համար անակնկալ էր այդ ցորենի բերքահավաքը, որ իրոք են անջրտի տարածներում մարդիկ ինչ բերք են աճեցնում և ինչ եկամուտ են ստացել։ Այն տարածները, որտեղ մենք տեսանք, 40 ցենտերով բերք էին հավաքում անջրտի տարածներում։ Եվ սա մեր հանրապետության համար շատ բարձր ցուցանիշ է։ Եվ եթե այդ տեմպով մենք շարունակենք, մեր հանրապետությունում հացահատիկի բավականին մենք առաջընթաց կունենանք։ Այսօր մենք հանրապետությունում հացի պահանջարկը բավարարում ենք մեր երկրում այս տարվա վիճակով արդեն 47%-ով և մնացած մասը մենք ներկրում ենք, բայց մի քանի տարի առաջ ավելի պակ։ Արդեն հավաքվել է հացահատիկի բերքի մոտ 78%-ը, իսկ հավաքված միջին բերքը կազմում է 30-ից 31 ցենտներ։ Սերգո Կարապետյանը կարևորեց հողերի մշակումը, նշելով, որ 2010 թվականի դրությամբ հանրապետության 448,000 հեկտար վարելահողերից անմշակ էին 37%-ը, իսկ Լոռու մարզում նույն թվականին անմշակ էին վարելահողերի 46,8%-ը։ Այս 2.5-3 տարվա ընթացքում մենք բավականին առաջընթաց ունենք այդ ուղղությամբ, այդվում նաև ձեր մարզը։ Կոնկրետ այս տարի ձեր մարզում ավել է մշակվել 3520 հեկտարով, որը շատ դրական ցուցանիշ է, շատ դրական, որը եթե այդ տեմպով շարունակենք, դուք ունեք ընդամենը 42,000 հեկտար վարելահողեր և դրա այսօրվա ցուցանիշը կազմում է 36.5% չմշակվող։ Մենք եկող տարվա համար նորից նախնական արդեն բանակցություններ եք վարում, ինչպես մարզպետարանի պատասխանատու աշխատողների, գյուղապետերի հետ, որպեսզի այս կարևոր ցուցանիշը մենք եկող տարիներին ավելի բարձրացնենք, չմշակվող հողերի ծավալները պակասեցնենք։ Դա որովհետև մեզ համար շատ կարևոր է։ Մենք այսօր մեր երկրի պարենային անվտանգության հարցը պետք է լուծենք։ Հացահատիկային կուլտուրաների առումով մենք, որպեսզի մարդիկ իրենց հողերը մշակեն և հատկապես հացահատիկի բերքի ծավալները ավելացնենք, մենք մշակել ենք մի շարք կարևոր ծրագրեր օժանդակության, պետական օժանդակության ծրագրեր։ Խոսելով հացահատիկային կուլտուրաների մասին, Սերգո Կարապետյանը նշեց, որ մշակվել են պետական օժանդակության մի շարք ծրագրեր, դրանցից են սերմացուների տրամադրումը, որն արդեն 3 տարի է, ինչ տրվում է գյուղացուն, պարարտանյութի, դիզվառելիքի և վարկերի տրամադրումը։ Տեսեք, գարնանը մենք տվեցինք այդ ամբողջը, հիմա աշնան համար նորից արդեն ներկրում ենք սերմերը, սկսել ենք բաժանել, մի քանի օրից սկսենք տեղական սերմարտադրողներից հավաքել այդ սերմերը, նորից տալ մեր մնացած գյուղացական տնտեսությունների։ Այնպես որ սա կարևոր խնդիր է մեզ համար և այդ ծրագրերը մեծ օժանդակություններ գյուղացական տնտեսությունների, որոնք նպաստեցին բերքատվության ավելացման, իրանց եկամուտների ավելացման։ Խոսելով անասնապահության մասին, գյուղնախարարը նշեց, որ ինչպես հանրապետությունում, այնպես էլ Լոռու մարզում լուրջ առաջընթաց կա։ Մարզում խոշոր եղջերավոր անասունների գլխաքանակն ավելացել է 9.5%-ով, իսկ մաներ եղջերավորինը 12.5%-ով։ Անասունների գլխաքանակն ավելանում է, սակայն պետք է մտածել նաև մթերատվության բարձրացման մասին։ Այսօր հանրապետության միջին կաթնատվությունը կազմում է 2 տոննա։ Այս ցուցանիշը ըստ Սերգո Կարապետյանի համեմատած եվրոպական երկրների բավականին ցածր է։ Նախարարն ավելացրեց նաև, որ մթերատվության բարձրացման վերաբերյալ եւս աշխատանքներ տարվում են։ Առաջընթացը նկատվում նաև պտղաբուծության և մյուս կուլտուրաների առումով, սակայն միևնույն ժամանակ կան բազմաթիվ խնդիրներ, որոնք ունեն առաջնահերթ լուծման կարիք, նկատեց գյուղնախարարը։ Այսօր կարևոր խնդիր էր իրենից ներկայացնում մեքենայական պարկի թարմացումը, պարկի մոտավորապես 70%-ը հնացած է, խնդրին լուծում տալու համար ձեռնարկվել են քայլեր և այս տարի ներկրվել է 100 տրակտոր և 7 տեսակի գյուղգործիքներ, որոնք ինքնարժեքով տրվում են գյուղացիական տնտեսություններին։ Հանդիպման ընթացքում Սերգո Կարապետյանն
իր մտավախությունը հայտնեց կապված ապօրինի անտարահատումների հետ, նշելով, քանի որ այս տարի եւս բարձրացավ կապույտ վառելիքի սակագինը, հնարավոր է ավելանա նաեւ ապօրինի անտարահատումների թիվը։ Մեր պայքարը ոչ թե այդ գյուղացիների դեմ է, այլ բիզնեսմենների, որոնք զբաղվում են անտարի անտարափայտի բիզնեսով։ Հիմնականում մեր պայքարը դրա դեմ պետք է գնա։ Եվ այդ հարցում գյուղապետերը մեծ անելիքներ ունեն եւ մեզ պետք է օգնեն այդ հարցում։ Գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը հավելեց, որ համագործակցությունը Լոռու մարզի հետ լինելու է շարունակական, ինչը կտա իր դրական արդյունքը, կբարձրանա նաև գյուղատնտեսության արդյունավետությունը։ Տաթևիկ Ղազարյան, Արայիկ Նազարյան, Միքերուստան, Գերություն։